ինչ կարծիք է ձևավորվել Արցախահայության մոտ այս նոր ճանապարհի շուրջ, ինչ են կարծում ոչ թե պաշտոնյաները, այլ հասարակությունը, քննարկելու ենք վաղվա Արցախ կուսակցության նախագահ Տիգրան Պետրոսյանի հետ, նա այս պահին մեզ հետ ուղիղ կապի մեջ է, պարոն Պետրոսյան, ողջույն։ Ողջույն։ Անչափ շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք եւ եկաք, ինչպես Հայաստանում, այնպես էլ Արցախում վստահաբար օրակարգում գտնվում է Արցախը Հայաստանին կապող կամ Հայաստանը Արցախին կապող նոր ճանապարհի կառուցման հարցը։ Մենք արդեն բավականին շատ դիրքորոշումներ լսել ենք պաշտոնատար անձանց կողմից, բայց հստակ չէ, թե ինչ է տեղի ունենում արցախյան հասարակության ներսում, ինչ քննարկումներ կան, ինչպես են այս բոլոր գործընթացներին վերաբերվում։ Արդյոք կողմ են նոր ճանապարհին, արդյոք համակերպվածություն կա արդեն Աղավնոյի եւ Բերձորի հանձնման մասով, ինչպես են պատկերացնում իրավիճակի լուծումը հասարակության շրջանում։ Ցավոք սրտի պատերազմից հետո մեր հասարակությունը դեռ միջև հիմա հուշքի չի եկել։ Դա երևում է հասարակաղաքացիներից, բան չկա, ուրախություն չկա, շատ մռայլ վիճակ է մոտները, եւ ասեմ, որ հստակ բան չեն ասում այդ ճանապարհի վերաբերյալ։ Ուղղակի մտավախություններ ունենք մենք, որ քանի որ այդ հինբնում են այդ նոյեմբերի 10-ի պայմանագրի կետերի վրա մեր կողմը, այսինքն հայկական կողմը, մեր մոտ մտավախություններ է առաջանում, քանի որ ադրբեջանցի թուրքիա բազմիցս խախտել են այդ պայմանագրի կետերը, սկսած պատերազմը դեռ միամիտ չլարացած ավարտից հետո, խոսքը գնում է խծապերտի դերբերի մասին, հետո փարուխը, քարագլուխը, եւ եթե մենք մի կողմա միակողմանի այդ պայմանագրի կետերը կատարենք, դա ճիշտ չէ։ Մենք ուղղակի հասարակաղաքացիները ուզում են հասկանան, եթե անգամ անձնենք այդ ճանապարհը, այդ նոր ճանապարհով գնանք, հետագայում ինչ որ էլի տենց գյուղեր զավթելու, տարածքներ զավթելու բան լինելու է, թե չէ։ Կարծում եմ, որ այդ հայցը պետք է ռուսներին տված ու ռուսներից էլ պահանջեց։ Պարոն Պետրոսյան, եւ երկրորդ հարցը, եթե դեմ չեք, ում հետ է Արցախի հասարակությունը կապում հույսերը։ Տպավորություն կա, որ որոշակի տարանջատում կա Երևանի եւ Ստեփանակերտի, քանի որ հողի վրա Արցախում կանգնած են ռուս զորքերը, եւ պաշտոնական մակարդակում էլ հայտարարությունները գնում են այն ուղղությամբ, որ մենք պիտի շատ խորացնենք հարաբերությունները, ինտեգրվենք Ռուսաստանի հետ, ուղղաձիգ հարաբերություններ ձևավորենք, խոսքը Արցախի մասին է, բայց ում հետ են իրապես ապագայի պլանները կապում Արցախում, արդյոք հույս կա, որ ռուսները շարունակաբար պահպանելու եւ պաշտպանելու են Արցախ հայերի անվտանգությունը, մինչեւ Հայաստանը կարողանա ոտքի կանգնել, ինչպես են արցախցիք պատկերացնում ապագան, որքան էլ որ այս պահին դրա մասին բարդ է խոսել։ Այսպես ասեմ, փաստը այն է, որ ռուսների այստեղ ներկայությունը զսպում է Ադրբեջանին եւ Թուրքիային գրավել մնացած տարածքները, դա փաստ է, բայց փաստ է նաեւ այն, որ Ռուսաստանը մեր համար չի այստեղ եկել իբր թե փրկելու, այլ դա պայմանավորված պատերազմ էր, այսինքն թուրքը Էրդողանի հետ պայմանավորված պատերազմ էր, որ պետք է գան հասնեն Շուշի ու Ուկրաինեն, իրան զորքն էլ եկել այստեղ ոչ թե մեր համար, այլ իրենց համար։ Ուղղակի մեր շահերը այս պահին ոնց որ համընկնում են, բայց գիտեք, կա ազգային արժանապատվություն, արժանապատվությունը մենք պետք է պահենք հայկական, եւ արժանապատվության հաշվին գնալ խաղաղության, դա ճիշտ չէ, դա ուղիղ ճանապարհ է հետագայի ասիմիլացիայի, դրա համար պետք է մի քիչ բան լինել, արժանապատվություն ունենալ, որը ցավոք սրտի որ մեր ղեկավարությունը չունի, խոսքը գնում է Արայիկ Հարությունյանի մասին, խոսքը գնում է այդ, որ ինքը շատ բան հաճախակի շեշտում է անվտանգության խորհուրդ, անվտանգության խորհուրդ, այսինքն չի ուզում այդ պատասխանատվությունը միանձնյա վերցնի, անվտանգության խորհուրդի հետ կիսում է այդ բանը, պատասխանատվությունը, ու մենք գիտենք անվտանգության խորհուրդում ով անստաց, նույն այդ Վիտալի Բալասանյանը, հիմա արդյոք ճիշտ է Արցախի ճակատագիրը դավերը անել այդ երկու անձին, մեկը այն անձնա Արայիկ Հարությունը, որը տարիներ շարունակ կոռուպցիայի արքան է եղել Արցախում, որը պատասխանատու է, մեղավոր է այս ներկա վիճակին,
Եվ հիմա ծիծաղելի է հույսեր կապել դրա հետ, ինչ որ հետագայում, ինչ որ զարգացում եւ այլն։ Նույնն էլ Վիտալի Բալասյանին է վերաբերվում։ Միանց որ իր երեխուն պատերազմից պահի ուրիշներին կոչանի, այդ մարդը ի՞նչ բարոյական վաճի ընդհանրապես իրավունք ունի նման հարցեր քննարկելու եւ որոշում ներկայացնել։ Հիմա հասարակությանը մոտ հարց է ցակում, ով է պատասխանատուն այդ հանձնմանը։ Այդ հաստատ Նիկոլո չէ, որովհետև ունենք նախագահ, որը երթվել է, որ պահպանելու է եւ այլն տարածքները։ Մենք տեսանք վերջի ինչ եղավ, հիմա հարց է ցակում, շատ շատերն են այդ հարցը տալիս։ Ո՞վ է հանձնում, բերձորնու աղալնում։ Վիտալի Բալասանյանը, թե Արայիկ Հարությունյանը, ո՞վ է հանձնում։ Եվ երկրորդ հարցն էլ այն է, կա գարանտիա, որ դրանից հետո թուրքերը այլ գյուղերի վրա աչք չեն դնելու, առաջ չեն գնալու։ Սա մտահոգիչ հարցեր է, որի պատասխանը նույն ոչ Արայիկ Հարությունյանը ունի, ոչ Վիտալի Բալասանյանը ունի, եւ ասեմ, որ ժողովրդի բացարձակ մեծամասնությունը դրանց հետ որևէ հույս չեն կապում այս վիճակը։ Եվ եզրափակելով հակիրճ, պարոն Պետրոսյան, եթե դեմ չեք, ինչ եք դուք կարծում, որևէ տեսանելի աշխատանք է սպային Արցախում իրականացվում է գոնե թե պատերազմից հետո որոշակյորեն վերականգնելու համար։ Խոսքը վերաբերում է եւ բնակարանաշինությանը, եւ բանակաշինությանը, եւ տնտեսության վերականգնմանը, եւ այո, բարոյահոգեբանական վիճակի վերականգնմանը եւ հասարակության առողջացմանը։ Գոնե անշան աշխատանքներ իրականացվում են լինի Հայաստանից թե Արցախից, խնդրեմ։ Նախ Հայաստանից ահռելի օգնություն ենք ստանում մենք ֆինանսապես։ Մենք բոլորս դա գիտակցում ենք, շնորհակալություն ենք հայտնում, բայց այստեղ միայն ու միայն բնակարանաշինություն է կատարվում ու կոպիտ ասած փող աշխատելու համար։ Զարգացման մասին խոսք չի կարող գնալ, որովհետև ոնց կարող է երկիրը նման վիճակին հասնողներից մեկը Արայիկ Հարությունյանը ինչ-որ զարգացում ապահովի։ Ոնց կարող է Արայիկ Հարությունյանը արտագաղթ կազմնեցնի, եթե տասնյակ տարիներ շարունակ խաղաղ ժամանակ բնակության աճ չի եղել, մարդիկ արտագաղթել են այդ անարդարությունից եւ այլն։ Հիմա խոսել Արայիկ Հարությունյանի օրոք ինչ որ զարգացումից, դա լուրջ չի։ Սա է միայն բնակարանաշինություն, այն էլ ասում եմ, ժողովրդը կողքից նայում է, իր ցանոթներով բախշում են այդ գումարները, մեծ-մեծ շենքեր սարքում, ասում են, հայնա, Հայաստանը մեն որ թռնի ստեղից։ Էսա ժողովրդի խոսակցությունը։ Պետրոսյան, անչափ շնորհակալ եմ ձեր մեկնաբանությունների համար։ Ես հույս ունեմ, որ իրավիճակը վաղ թե ուշ կշտվի եւ մենք կգնանք ճիշտ ճանապարհով։ Ես մեր հեռուստադիտողներին հիշեցնեմ, որ ուղիղ կապ էի հաստատել Արցախ զրուցումի վաղվա Արցախ կուսակցության նախագահ Տիգրան Պետրոսյանի հետ, նրա հետ քննարկում էինք ինչպես Արցախում ընթացող ներքաղաքական գործընթացները, այնպես էլ նոր ճանապարհը, որ պիտի կառուցվի Հայաստանը եւ Արցախը միմյանց կապելու համար։